Այստեղ իբր ցույց են տալի, որ մեր երկու ամսվա աշխատած ժամանակավոր պաշտոնակատարը երկու անգամ համարյա ավել ձայն է հավաքել 10 տարի աշխատած քաղաքապետից։ Եվ առաջ տեղն է։ Պարոն Ղալումյան, շտաբում խմածուց ալկոհոլով եք զբաղված, դուք չէ՞, նկատի ունեմ անդամներ, որտեվ մեծամասնությունը դուրս գալուց ալկոհոլի ազդեցության տակ է, մի քանիսը անգամ ձեր գործընկերները հեռացրեցին այստեղից, եւ որոնք իրենց վատ էին պահում եւ լրագրողներին։ Դուք բոլորդ հնարավորություն եք ունեցել շտաբ մտնել, թողում ներս մտնել։ Ներսում բավականին մեծ թվով լրագրողներ են եղել եւ ներսում բացարձակապես ոչ մի գրամ ալկոհոլ չկա։ Բա ինչի է հետևանքը այդ ոչ ադեկվատ պահվածքները։ Ես չգիտեմ ինչի մասին եք խոսում։ Ասում եմ ինչի մասին եմ խոսում։ Ինչի է այդքան խմել, ինչ ա եղել։ Այդպես տխուր եք, հետ կարող է արդյունքներն են պատճառը։ Չէ, արդյունքները շատ լավն են։ Ինչքան լավ է։ Ձեզ ասեմ, ես որոշակի առումով մտահոգվեցի նրա համար, այդքան ԿՊԱ-ականներով դուրս էիք եկել։ Եթե մենք ոնց որ Պարոն Ղալումյան, Փարաքարում ԿՊ-ն պարտվել է ապրելու երկրին, կարող եք ասել։ Ես Փարաքարից ոչ մի տեղ։ Մենք տվյալները հայտնում ենք ձեզ։ Փարաքարում ԿՊ-ն պարտվել է ապրելու երկրին։ Ես տվյալներ չունեմ։ Դե մենք ասում ենք ձեզ։ Դե ձեր ասածը իմ համար հիմք չի։ Հրապարակված թվեր են։ Ես չեմ տեսել, ինչ եք ուզում ասել։ Ես չեմ տեսել։ Բայց 57% ձայն է հավաքել։ Որովհետև չեք հետևում, հա, ձեր թեկնածուն։ Ես տեղ եմ հետևել, վաղը կհետևենք, թվերը կնայենք։ Վաղը արդեն ամփոփված կլինի։ Իհարկե, բա պետք է ամփոփվի, որ հետաքրքիր չէ փաստորեն Լյուդվիգ Ինձ շատ հետաքրքիր է, բայց պետք է վերջնական արդյունքներ հրապարակվեն։ Որ մի հոգի հարց տա, որ մեկը հարց տա։ Ձեր թիկունքում կանգնած մարդը խմած է։ Չեմ կարծում։ Բա եթե չի փոխվելու էլ կանգնած մարդը պարտադիր չի, որ մեր շտաբի հետ կապ ունենա։ Չգիտեմ, ամեն օր եւ ժամ Եկեք ցույց տամ։ Այնը, այնը, ձեր շտաբից է դուրս գալիս։ Եւ Համոզված չեմ։ Գլխավորում լրագրողներին։ Սխալ են անում, եթե անում են, մեր շտաբի հետ կապ չունեն հաստատ։ Հիմա տվյալներն ինչպես են, որ Գյումրիում դուք կկարողանաք միայնակ իշխանություն ձևավորել, թե ոչ։ Նախնական տվյալներով ոնց որ ոչ։ Իսկ ինչ է, պես եք պատկերացնում այս դեպքում։ Դե թվերը մինչև վերջ հրապարակվեն, որ պատկերացնենք։ Եվ ինչու գյումրեցին միանձնյա իշխանություն չվստահեց ԿՊ-ին ըստ ձեզ։ Գյումրեցիներին պետք է հարցնենք։ Չէ, դու իշխանությունն ինչ էր արել։ Քաղաքացիական պայմանագրի վարկանիշն էր ցածր։ Ոչ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը գրավել է առաջին տեղը եւ երկրորդ թեկնածուից գրեթե կրկնակի ավել ձայնը հավաքել։ 81 պլյուս չի հավաքել։ Իհարկե, չի հավաքել։ Նշանակում է ձեր վարկանիշը բավականին 9 քաղաքական ուժը մասնակցել ընտրությունների ընթացքը հետևել եք, բավականին բարդ ընտրություններ են եղել եւ իմ կարծիքով 2 ամիս քաղաքապետի պաշտոնակատար աշխատած մարդու գլխավորությամբ, եթե քաղաքացիական պայմանագիրը գրեթե 40% ձայնը հավաքել, դա չի կարելի պարտություն Բարդ ասել ինչ նկատի ունեք, պարոն Ղալումյան, ինչով էր բարդ ձեզ համար։ Դե իրավական պրոցեսներ կան, նախ չեմ ուզում նախօրոք խոսալ, որովհետեւ ընտրակաշառքի համար մարդեր ձերբակալվել, հետո բաց թողնել, նման խնդիրներ կան, եթե չեմ սխալվում, 6 ահազանգել այսօր։ Արեք։ Շնորհակալ։